하고 한복집하고 먹기. 한복집하고 엔드믹 소프트링 맨날 고기버스도 어레니 로즈 밀락 로스키핫 տարբերությունը նրա եւ սրա նայա, որ այդ հին այգում 1 հեկտարի վրա 2200 վազա աճում, իսկ այս նոր ինտենսիվում արդեն կրկնակից ավել 5000 նույն տարած նույն 1 հեկտարի վրա 5000 վազ ունենք, երբ որ այնտեղ 2200 է, սա խաղող էլ կա, այս արենիա չէ, արենիա սա բավականի զարմանալիա, որ երկրորդ տարվա այգի է, բայց մենք արդեն ունենք այդտեղ բերք. Սա երկրորդ տարվա այգու մեջ է։ Բերքը երբ է սպասում։ Բերքը սպասում ենք զորաբերել 4 տարի։ Իսկ այստեղ արդեն բերք հավաքը երբ է արվում զորաբերել։ Մենք մի քիչ ուշ ենք սկսում, որ 4 տարում սպասում ենք, այս տարի նմուշ է գցել։ Այս տարի արդեն նմուշ չէ, այս տարի բավականին բերք։ Անցած տարի ունի։ Բայց անցած տարի չվերցրեցի։ Անցած տարի առաջ։ Այո, այո, առաջի տարի ունի։ Այս տարի ունի։ Դրեն ենք կա։ Մենք ունենք շատ մաներ, այս տարի ուրեմն։ Իսկ մենք ունենք էլ արդյոք endemic sort։ Իսկ տնկիները որը։ Տնկիները մենք ենք ունեցնում, մենք ենք ապրոբացիանում ու այսինքն դուք բանը մենք ետում ենք կտրոնը, կտրոնից բանը մենք ունենք հարստություն, դա մեր 28 հեկտար հին այգին է, այդ ընդդեմ նույն սորտերն են, նույն սորտերն են, ընդդեմից ուրեմն պիտակավորում ենք այնների ընթացքում, տեսնում ենք լավագույն սորտերը, լավագույն վազերը որոնք են, դերից ետում ենք, հետելուց հետո որոշակի պրոցես է անցնում, քիչեցնում ոչում, որից հետո ինքը գալիս է վերջնական հանգրվանի։ Այսինքն ներողություն եմ խնդրում, էլի դուք ձեր բոլոր տնկիները դուք եք ստացել ինքներդ։ Իսկ դա ուղղակի կտրել դա որոշակի աշխատանք է ենթադրում տնկիի վրա, դուք ունեք տնկարաններ, երբ որ դուք եկաք աչի վրա երևի թե նկատեցիք միայն շպալներ կային այս պահին տնկված, ուրեմն ատեր մեր մոտ տնկարաններ, մենք ունենք մոտավորապես 100-150,000 տնկի, որոնք որ հիմա իրանք արդեն վերջնական տեղում են գտնվում, հիմա մոտավորապես 10 հեկտար էլ դատարկ հող ունենք, տեղափոխել ենք այնտեղ, որպեսզի ստեղծենք շահառու։ Իսկ հողը ո՞նց է։ Հողը ո՞նց ենք հավաքել։ Հավաքել։ Հողը չեմ է դողը։ Կտրտված չեն։ Ամբողջովին առան ենք ես մի կտրում, մեր վախը բերել ենք, 32 հեկտար գնել ենք, 21 հեկտար է սպային, ուրեմն մենեջմենտի առումով շատ ավելի հեշտ է այս։ Շատ գործավորի վրա արդի եւ ջանք դնել, եւ ժամանակ, եւ փող։ Սա կարևոր է, եւ ձեզ համար իհարկե կարևոր է, բայց համայնքի համար է կարևոր, մարզի հանրապետության, երկրաշխարհի շատ կարևոր է։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։